տարբեր քաղաքներում, ռեստորաններում երկել եմ, չաչարվել եմ, Հայաստանում եմ հիմա փորձում ուզում եմ լուրջ կարիերա ստեղծել։ Շնորհիվ ձեզ ես պատկերացնում եմ իմ դիմաց ինչպիսին է։ Սմայք ինձ եպ կեզ սերն է համուր պատատվել, ինձ էդ երկիտակ կանի ոգու եմ տպեն գերջանք։ Յա, Արվա ճան։ Հրաշ ճան, ինչ պետք է արեսի, ես այն թող գնամ։ Ես թվումա կեզ անեց վախսել դրաման եք ես կան նացել, կարիքի հորը հարկում եք դրաման եք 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 Լեդի գագոն։ Լեդի գագոն ինչ, գիտես կուտը կերել ենք դու հետի, Հովանիս անքել գնացին։ Հանջողություն։ Հալ այս երկիշտերը լավ է բիթի է, եսը գիտեմ սրանք ձայնը լարերով են մտացում։ Հրաջ ճան, մենք կարան գնանք երեխեք առավոտ դասի են։ Հաջողություն, շվախնակ, երեխիկ ճան։